Բաքուն ՄԱԿ-ի կլիմայական կոնֆերանսի համար ոչ պիտանի վայր է, COP29-ը համաժողովը մեկնարկել է, սակայն քննադատական հրապարակումների պակաս չի զգացվում։ Հայաստանը COP29-ը համաժողովին հրավիրված էր, կմասնակցի թե ոչ, իրենք պետք է որոշեն, հայտարարել է Ադրբեջանի նախագահը։ Գագիկ Ծառուկյանի որդու Նվեր Ծառուկյանի եւ նրա թիկնապաների նկատմամբ հետախուզում է հայտարարվել։ Նվեր Ծառուկյանը դեռևս 2019 թվականի հունվարից աղմկահարույց սպանությունների մութ էջերի հերոս էր դարձել։ Բարի լույս, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, հուղիղ եթերում մեկնարկում ենք առանցքային իրադարձությունների քննարկումները։ Եվ այսպես, Ադրբեջանում Երևանից մեկնարկել է COP29-ը, ՄԱԿ-ի կլիմայական փոփոխությունների շրջանակային կոնվենցիայի 29-րդ համաժողովը։ Թեև Բաքու են ժամանել մի շարք պետությունների նախագահներ, կառույցների ղեկավարներ, այնուամենայնիվ գագաթնաժողովը չի կարելի հաջողվածներից համարել։ Այն հերո է ներկայացուցչական անվանելուց։ Այսպես, Բաքվում կլիմայի փոփոխությունները չի քննարկի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Բաքվի ու Փարիզի սրված հարաբերությունների ֆոնին Ֆրանսիայի նախագահն ավելի վաղ հայտարարել էր, որ Ադրբեջան չի մեկնի։ Բաքու չմեկնեց անգամ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Հիշեցնեմ, ավելի վաղ Ուկրաինայի ներկայացուցիչներ կոչ արել միջազգային հանրությանը բոյկոտել համաժողովը Պուտինի մասնակցության դեպքում։ COP29-ում ռուսական պատվիրակությունը գլխավորում է վարչապետ Միխայել Միշուստինը։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, որն Ալիևին վստահելի գործընկեր էր անվանել, իր բացակայությունը պատճառաբանել է իր ղեկավարման երկրորդ ժամկետը սկսելու պատրաստություններով։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը չեղարկել է իր մասնակցությունը COP29-ին երկրում ներքաղաքական ճգնաժամի պատճառով։ Քանի որ COP29-ը տեղի է ունենում ԱՄՆ ընտրություններից մի քանի օր անց, նախագահ Ջո Բայդենը նույնպես չի մասնակցում համաժողովին։ Բրազիլիայի նախագահ Լուիս Ինասիո Լուլա դա Սիլվան չեղարկել է իր ուղևորությունը առողջական խնդիրների պատճառով։ Բաքու դարձյալ առողջական խնդիրների պատճառով չի մեկնում Չարլզ 3-րդ թագավորը։ Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն, Հնդկաստանի վարչապետ Նարենդրա Մոդին, Չինաստանի նախագահ Սի Ցինպինը, Հարավային Աֆրիկայի և Ավստրալիայի վարչապետները նույնպես բաց են թողնում այս տարվա կլիմայի համաժողովը։ Եվրոպական միությունը Բաքվի գագաթնաժողովում ներկայացնում են Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, կլիմայի հարցերով Եվրահանձնակատար Վոբկե Հոգստրան և էներգետիկ Եվրահանձնակատար Կադրի Սիմոնսը։ Երեք աշխատանքային այցով Ադրբեջանը ժամանել Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն, նա հանդիպել է Իլհամ Ալիևի հետ ու հայտարարել, եթե տեղից շարժվենք, կարող ենք շատ ավելին անել ի շահ Բելարուսի և Ադրբեջանի։ Իսկ որոնք են գագաթնաժողովի քննարկման հիմնական թեմաները։ Մասնակից երկրների ղեկավարները եւ ներկայացուցիչները բավական բարդ բանակցություններ են պատրաստվում այս տարի կլիմայական աղետներից հետո։ Համաժողովի հիմնական թեման ֆինանսներն են։ Բաքվում հավաքված պատվիրակները հույս ունեն համաձայնության հասնել COP29-ը գագաթնաժողովի օրակարգի գլխավոր հարցի շուրջ, զարգացող երկրների համար տարեկան մինչև 1 տրիլիոն դոլար ֆինանսավորման թիրախ սահմանել, 100 միլիարդ դոլարի փոխարեն։ ՄԱԿ-ի կլիմայի հարցերով ղեկավար Սայմոն Սթիլը Բաքվի մարզադաշտում ունեցած ելույթում հայտարարել է, որ պետք է հրաժարվել մտայնությունից, թե կլիմայի ֆինանսավորումը բարեգործություն է, և որ կլիմայի հարցերով ֆինանսավորման հավակնոտ նոր նպատակը լիովին բխում է բոլոր պետությունների ներառյալ ամենամեծ և ամենահարուստների շահերից։ Մենք պետք է համաձայնենք կլիմայի ֆինանսավորման նոր գլոբալ նպատակի շուրջ, եթե աշխարհի երկրների առնվազն 2/3-ը չկարողանա իրեն թույլ տալ արագ կրճատել արտանետումները, ապա յուրաքանչյուր պետություն դաժան գինե վճարելու։ Եթե երկրները չկարողանան ճկուն մատակարարման շղթաներ ստեղծել, ապա ողջ համաշխարհային տնտեսությունը ծնկի կգա, որևէ երկիր իմունիտետ չունի այս հարցում, ասել է նա։ Մինչդեռ օրակարգի թեմաներին զուգահեռ կլիմայական հարցերի գագաթնաժողովը հյուրընկալած Ադրբեջանը քննադատության է ենթարկվում իր երկրում մարդու իրավունքների վիճակի, Արցախում իրականացրած էթնիկ զտումների համար։ Հնչում են նաև մեղադրանքներ, որ Բաքուն իրականում հանդիպումն օգտագործում է հանածով վառելիքի նոր գործարքներ կնքելու համար։ Քննադատներից մեկը, շվեդ բնապահպան ակտիվիստ Գրետա Թունբերգը, երեկ Վրաստանի մայրաքաղաքում Թբիլիսիում միացել էր Ադրբեջանի դեսպանատան դիմաց ընթացող բողոքի ցույցին, որ կազմակերպել էր ադրբեջանցի լրագրող Աֆխան Սադիգովի ընտանիքը։
ընտանիքը։ Վրաստանի իշխանությունները Բաքվի պահանջով Սադիգովին ձերբակալել են 3 ամիս առաջ, քաղաքական ապաստանի խնդրանքը մերժել եւ հիմա լրագրողին արտահանձնում եւ բանտարկություն է սպառնում։ Բացարձակապես անընդունելի է, որ կլիմայի վերաբերյալ համաժողովը հյուրընկալում է Ադրբեջանը, մի երկիր, որ շարունակաբար ճնշում է քաղաքացիական հասարակությանը, բռնաճնշումների ենթարկում իր բնակչությանը եւ հատկապես նրանց, ովքեր փորձում են պաշտպանել մարդու տարական իրավունքները։ Երկիր, որ էթնիկ զտումներ է իրականացնում հայերի դեմ, երկիր, որի տնտեսությունը լիովին կախված է հանածո վառելիքից եւ որը ծրագրում է ընդլայնել դրա արտադրությունն ու արտահանումը։ Նման երկիրը չի կարող հյուրընկալել այսպիսի միջոցառում եւ դրանով միջազգային հանրությունից լեգիտիմություն ստանալ ու շարունակել այդ հանցագործությունները, հայտարարել է Գրետա Թունբերգը։ Իդեպ Թունբերգը նաեւ նշել է, որ առաջիկա օրերին գալու է Հայաստան։ I am not going there because of this extreme hypocrisy. These COP processes are not leading to any meaningful change. The emissions keep on increasing and we keep moving in the wrong direction, even though the science and those affected by the climate crisis have been warning us for decades about the consequences. Whatever the people in power are doing, they are doing it wrong, because this is only leading us further deeper into deeper injustices and a climate catastrophe. Also, the land borders to Azerbaijan are closed. Are you going to visit Armenia also? Yes. When and what's your plan? The coming week. I'm very much looking forward to that and to meeting with Armenian activists and to more highlight the horrors that many Armenians have had to go through the recent years. Գերմանական Bild Parberakan-ը Բաքուն ՄԱԿ-ի կլիմայական կոնֆերանսի համար ոչ պիտանի վայր է անվանել, նշելով, որ նախկին խորհրդային այդ երկիրը կառավարվում է ավտորիտար եղանակով, տեղի են ունենում մարդու իրավունքների խախտումներ, խոսքի ազատությունը ճնշվում է, իսկ Ադրբեջանը շարունակական հակամարտություն ունի իր հարևան Հայաստանի հետ։ Պարբերականը Բաքուն ոչ պիտանի վայր է համարում նաև այն պատճառով, որ Ադրբեջանի էներգիայի մատակարարման 98% հիմնված է հանածո վառելիքի վրա, իսկ կառավարության եկամուտների մոտ 2/3-ը ստացվում է նավթի և գազի արտանետումներից։ Ադրբեջանի նկատմամբ քննադատություններն անտեսելով COP29-ի շրջանակներում Բաքու այցելած որոշ պաշտոնյաների հետ հանդիպումների ընթացքում Ադրբեջանի նախագահը հարկ է համարել հիշեցնել Հայաստանի հետ խնդիրների թեման։ Եվրոպական միության խորհրդի նախագահ Շարլ Միշելն ու Ադրբեջանի նախագահ Ալիևը քննարկել են հայ-ադրբեջանական հարաբերությունների ներկայվիճակը։ Անընդմեջ Հայաստանի եւ Արևմուտքի միջև համագործակցությունը քննադատող Ալիևը հանդես է եկել Շարլ Միշելի ներդրման գովաբանությամբ։ Ըստ Ադրբեջանի նախագահի մամուլից առաջ Ալիևը նշել է, որ բարձր է գնահատում Շարլ Միշելի դերակատարությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններում։ Նա ընդգծել է, որ հենց Միշելի միջնորդական առաքելության ընթացքում են ձևավորվել Բաքվի եւ Երևանի միջև ընթացող բանակցությունների կառուցվածքը եւ օրակարգի առավել կարեւոր ուղղությունները։ Եվրամիության խորհրդի նախագահը եւս անդրադարձել է այս հանդիպմանը X-ում արված գրառմամբ։ Շնորհավորել եմ նախագահ Ալիևին COP29-ը հյուրընկալելու կապակցությամբ, որը կարեւոր է կլիմայական հրատապ օրակարգը առաջ տանելու համար։ Եվրոպական միությունը հավատարիմ է ֆինանսական համերաշխությանը եւ կլիմայական մեր նպատակներին։ Անդրադարձանք նաեւ երկկողմ հարաբերությունների բոլոր ասպեկտներին։ Անցած շաբաթ Բուդապեշտում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ իմ շփումներից հետո մենք քննարկեցինք Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Եվրամիությունը պատրաստ է աջակցել Կայուն, Խաղաղ եւ Բարգավաճ Կովկաս կառուցելու բոլոր ջանքերին, գրել է Միշելը։ Հայաստանը COP29-ը համաժողովին հրավիրված երկրների թվում է, կմասնակցի սակայն այդ երկիրը այս հավաքին, թե ոչ, իրենք պետք է որոշեն։ Ֆինլանդիայի նախագահ Ալեքսանդր Ստուբի հետ հանդիպմանը հայտարարել է Ադրբեջանի ղեկավարը։ Պաշտոնական Երևանը դեռ վերջնական որոշում չունի մասնակցել վեհաժողովին, թե ոչ եւ ինչ մակարդակով։ Հայաստանի որոշումը կախված է լինելու մի շարք հարցերից, այդ թվում գերիների վերադարձի եւ խաղաղության պայմանագրի շուրջ Ադրբեջանի հետ քննարկումներից։ Նախորդին նշել էր Հայաստանի փոխարտ գործնախ
նախարար Վահան Կոստանյանը։ Իսկ Ալիևը երեկ չի մոռացել Հայաստանին ուղված իր պահանջներից մեկն էլ հիշեցնել։ Հայաստանի սահմանադրությունը պետք է փոփոխության ենթարկվի, Բելգիայի վարչապետ Ալեքսանդր Դե Գրոյի հետ հանդիպման ժամանակ նշել է Ալիևը։ Հայաստանի սահմանադրության տեքստում առկա տարածքային պահանջներն Ադրբեջանին խաղաղության պայմանագրի ստորագրման գլխավոր խոչընդոտն են, նշել է նա։ Դրա հետ մեկտեղ Բելգիայի վարչապետի հետ հանդիպմանը Ալիևը նկատել է, թե վերջին 1 տարում Երևանի հետ ակտիվ բանակցություններում լուրջ առաջընթաց է արձանագրվել։ Եվ այժմ զրուցակիցս քաղաքագետ Արմեն Վարդանյանն է։ Բարելույս պարոն Վարդանյան, շնորհակալություն ձեզ միանալու համար։ Պարոն Վարդանյան, սկսենք ամենաքննարկվող թերևս հարցից, հա, որ դեպքում գնալ Բաքու COP29-ի մասնակցության։ Երևի թե պետք է գնալ միայն այն դեպքում, երբ որ դրա փոխարեն Ադրբեջանը պատասխան քայլանի եւ մեզ վերադարձնի մեր այգերիներին։ Մնացած դեպքերում որևէ կերպ չարժը գնալ, նախ տեսնում ենք, որ Ադրբեջանը որքան էլ մեծ PR կամպանիա արեց, որքան էլ մեծ գումարներ ծախսեց, համաշխարհային բազմաթիվ լիդերներ չեն ժամանել Բաքու եւ կարծես թե միայն մեծ Բրիտանիայի վարչապետն է գալու, մնացած խոշոր տերությունների ղեկավարները չեն գալու։ Իհարկե Հայաստանը, ես չեմ ասում, որ նրանց շարքին է դասվում, բայց նկատի ունեմ, որ չնայած բոլոր այդ ջանքերին, COP29-ը չունեցավ կամ չի ունենա այն էֆեկտը, որը որ ցանկանում էր Ադրբեջանը նախապես համատեսան համար ասել, որ նախորդ տարի Դուբայում տեղի ունեցած COP28-ը շատ ավելի ներկայացուցիչ շուշական էր եւ շատ ավելի մեծ այլ ազդեցիկ դերակատարներ էին գնացել Դուբայ, իսկ այս դեպքում Ադրբեջանը կարծես թե իր նպատակին չի հասնում եւ միայն մեկ ճանապարհ կա գնալու, միայն մեկ դեպքում պետք է գնանք, երբ որ Ադրբեջանը պատասխան քայլանի, մանավանդ որ Ադրբեջանը փորձում է նաև այս կլիմայական համաժողովին տալ խաղաղասիրական, այսպես երանգ ցույց է տալիս, որ ինքը նաև այս համաժողովը օգտագործում է խաղաղասիրական նպատակով, փորձում է իբր Հայաստանի հետ համաձայնության հասնել եւ այլն եւ այլն, եւ միայն այդ դեպքում կարելի է գնալ Բաքու։ Լավ, համենայն դեպս խաղաղասիրական, այսպես ասենք, նպատակադրումների մասին դեռևս ոչինչ չի խոսում, գերիներն ազատ չեն արձակվում, խաղաղության պայմանագիր ստորագրելու այս պայդրությամբ համենայն դեպս որևէ իրատեսական նախադրյալ չկա։ Ինչ է հետևելու դրանից հետո, քանի որ COP29-ից առաջ բազում երկրներ, կազմակերպություններ, ներկայացուցիչներ, առաջնորդներ խոսում էին, որ սա շատ լավ հնարավորություն է ի վերջո հարաբերությունների կարգավորմանը հասնելու, պայմանագրեր կնքելու, բանակցային այս գործընթացը բերելու, այսպես ասած, մի հանգրվանի եւ այլն, բայց դա տեղի չունեցավ, հա։ COP-ից հետո ինչ կարող է տեղի ունենալ, որովհետեւ COP-ը նաեւ պայմանավորում էին, այսպես ասենք, COP-ից հետո կամ տեղի ունեցող հնարավոր, եթե Ադրբեջանը չգնա ստորագրման խաղաղության պայմանագիրը, ինչ-ինչ ավելի սուր զարգացումների։ Ես հասկացա ձեր հարցի, այսպես ասեմ, տաղատակերը։ Եվ իմ կարծիքով այս տարի ռազմական գործողություններ չեն լինելու, որովհետև արդեն շուտով միջև հունվարի 20-ը դեռևս Ջո Բայդենի վարչակազմն է ելնելու ԱՄՆ-ում, եւ դժվար թե Ալիևը այդպեսի ռիսկի կգնա, նրանք սպասում են, որ Թրամփը գա իշխանության եւ միայն այդ ժամանակ իրենց կզգան ձուկը ջրում, խոսքը բռնապետական երկրների մասին է, որոնք որ Թրամփի հետ մեծ հույսեր են կապում։ Եվ կարծում եմ, մինչև այս տարի որևէ ռազմական գործողություններ չի լինի, մանավանդ որ դիմացը ձմեռ է եւ ձմեռն էլ իրենց ունեցած առավելությունը կորցնում են, օթային առավելության մասին է խոսքը, իրենց ATS-ները այդպես մեծ էֆեկտիվությամբ չեն կարող աշխատել, եւ այս տարվա մասով ես որևէ ռազմական գործողություն չեմ կանխատեսում։ Եվ երբ որ Թրամփը գա արդեն իշխանության ու բայց հետո իրենք արդեն ընդհանրապես այդ խաղաղության օրակարգն էլ կարծում եմ կգցեն պատմության արքը, խոսքը Ադրբեջանի մասին է, եւ այլևս նույնիսկ այդ ռետորաբանությունը չեն օգտագործի, պարզ է բաց տեսքով ասեն, որ որևէ խաղաղություն չի լինելու։ Այդ դեպքում ինչ անել, որովհետեւ ժամանակը կարծես թե բաղականին քիչ է։ Դե ասածս կարող մի քիչ տրիվիալ թվա, շատ պարզտվա, բայց մեզ մենակ մի ճանապարհ ունենում, զինվել, զարգացնել մեր բանակը, արդիականացնել մեր զինված ուժերը եւ նաեւ փորձել արտաքին քաղաքական ճակատում
ինտենսիվացնել մեր աշխատանքները։ Մեր Հայաստանում հիմա այնպիսի տպավորություն է, որ Թրամփը եկավ, վերջ, ուրեմն ամեն ինչ կանխորոշված է, մենք դատապարտված ենք եւ այլն, բայց դա այդպես չէ։ Մենք ճիշտ աշխատանքի դեպքում կարող ենք նաեւ Թրամփի վարչակազմի հետ դավարձություններ ունենալ, մանավանդ որ Թրամփ նախընտրական շրջանում մի քանի խոստումներ տվեց հայերին, եւ հիմա էլ այսօր էլ տեղեկատվություն եղավ, որ պետքարտուղար կարող է նշանակվել Մարկո Ռուբիո, սենատոր Մարկո Ռուբիո, իսկ նա ընդհանուր առմամբ հայամետ սենատոր է համարվում, եւ պետքարտուղարի անձից շատ բան է կախված իրականում։ Օրինակ նախորդ վարչակազմի, այս գնացող վարչակազմի օրոք Հայաստանը բնականաբար Բայդենի հետ չէր շփվում, Հայաստանի խոսակիցը դա Էնթոնի Բլինքենն էր պետքարտուղարը, որը բավականին մեծ ջանքեր գործադրեց այս տարածաշրջանի համար 2022 թվականի սեպտեմբերյան ագրեսիան, հենց Բլինքենի զանգով կանգնեցվեց, Բլինքենի հետ մի շարք Հայաստանի մի շարք կարևոր փաստաթղթեր ստորագրեց, հայ-ամերիկյան համագործակցությունը բարձրացվեց նոր մակարդակի, ռազմավարական երկխոսության մակարդակի բարձրացվեց եւ այլն։ Այսինքն պետքարտուղարի անձից շատ-շատ բաներ է կախված, եւ եթե Մարկո Ռուբիոն նշանակվի եւ մենք ճիշտ աշխատանք կատարենք, կարող ենք նաեւ ամենայն շատ լուրջ այսպես հարաբերություններ ձևավորել եւ այս առումով կարող ենք նաեւ առաջ գնալ։ Լավ, համենայն դեպս, եթե մենք COP29-ից հասանք հնարավոր հետագա զարգացումներ ընդհուպ Թրամփի նախագահություն, բայց Դոնալդ Թրամփը, չէ՞ որ պատերազմները, մասնավորապես հիմա ուկրաինական պատերազմը, որը ազդում է ամբողջ աշխարհակարգի վրա, այդ թվում նաև մեր տարածաշրջանում հետագա զարգացումները պայմանավորում են ուկրաինական ճակատում տեղի ունեցող զարգացումներով, ասում է, որ ինքը գալիս է այդ պատերազմը դադարեցնելու։ Այստեղ տրամաբանությունը ո՞րն է, մի ճակատում, որը ազդում է նաև մեզ վրա, պատերազմ, օրինակ, դադարեցնելու քաղաքականություն վարել, այս ճակատում անտեսել եւ ով ինչ ուզի անի։ Դե, տեսեք, իրանք այնպես չէ, որ մեր համար են դադարեցնում պատերազմը ուկրաինական ճակատում։ ԱՄՆ-ն իր շահերից բխելով 3 կամ 3 ժամ առաջ օրը Դոնալդ Թրամփի որդին Instagram-ում մի տեսանյութ էր հրապարակել, ծաղրական նաև, Զելենսկին վերաբերվող, որտեղ դոլարներ էին լցվում Զելենսկի գլխավերևում եւ ասում էր այլևս Ուկրաինան չի ստանալու նպաստ։ Իսկ իրականում 100 միլիարդ դոլարից ավելի մեծ այժմ ֆինանսական օգնություն, եւս մի այդքան է ռազմական օգնությունը ստացել Միացյալ Նահանգներից Ուկրաինան, եւ դա ազդում է ԱՄՆ-ի վրա։ Ինչքան որ աշխարհի թիմը գերտերություն ունեն, ինչքան որ ունենան հարուստ տնտեսություն, բայց այդպիսի մեծ գումարները ամերիկյան հարկատունների գրպանից է դնում, եւ բնականաբար Թրամփը ամեն ինչ անելու է, որ կանոնացնի այդ պատերազմը։ Մեր տարածաշրջանի մասով չեն կարող հստակ ասել, որովհետեւ նախ 2020 թվականի 44 ժամյա պատերազմի ժամանակ հենց Թրամփն էր ԱՄՆ նախագահ, եւ նա վերջնականում ոչինչ չարեց այդ պատերազմը դադարեցնելու մասով, բայց նաեւ մյուս կողմից էլ այն ժամանակվա իրողությունները լրիվ այլ էին, հիմա լրիվ այլ են։ Այն ժամանակ ամբողջ աշխարհը կարծես թե ընդունում էր Ադրբեջանի ռազմական գործողություններ կատարելու իրավունքը եւ այլն, բայց Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ նրա ոտնձգություն կատարելը, Ադրբեջանի կողմից ոտնձգություն կատարելը վստահեմ, որ շատ ծանր հետևանքներ են ունենալու։ Այնպես որ ես լայնածավալ պատերազմ չեմ կանխատեսում նույնիսկ մյուս տարի, բայց այսպես սահմանային բախումներ, ինչ որ սադրանքներ կարող են լինել, մանավանդ որ Ալիևը անընդհատ հայտարարում է, որ թույլ չի տալու, որ Հայաստանը ոտքի կանգնի իր ողնաշարը ուղի եւ այլն, բայց Հայաստանի դեմ լայնածավալ այսպես պատերազմը նրա համար ծանր գին ունենալու, եւ այստեղ նաեւ Թրամփի գործոնը չէ, արդեն նաեւ Եվրամիության լիդերների գործոնը կա, որոնք որ Հայաստանի երաշխիք են տվել, որ Հայաստանի ինքնիշխան տարածքը իրենց համար կարմիր գիծ է, եւ դրա համար հենց Ալիևը բուն Հայաստանի տարածքի մասով այդ հերո գնացող գործողություններ չի անում։ Նա իրենք եկել են, ասենք օրինակ Վերին Հանդի դիրքերում նստել են, բայց գյուղ վախենում են մտնել։ Գիտեմ, որ եթե հանկարծ մտնեն, դա համար ծանր գին են վճարելու։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստատեսի դիտողներ, զրուցակիցս քաղաքագետ Արմեն Վարդանյանն էր։ Մեր եթերում կարճատև դադար է, որից հետո շարունակում ենք։
Ինչպես աճան։ Չես կարողան քեզ համար մի հատ նորմալ աներ գտնել։ Բայց նախորդի նման չլինի։ Ուտում խմում էր, փողերս քամներ տալիս։ Ձոքանչ մայրիկ, ես դատարկ ձեռքով չեմ եկել։ Նոր տեխնացու եմ բերել, որ ծանոթացնեմ։ Իդեալական։ Ովա։ Չիկո Մաչո։ Իտալացիա։ Բարձրակար։ Ձմեռները քեզ այնպես կջերմացնի, որ ես դուսուս։ Լավ դե վերջացրու։ Ի տարբերություն նախորդից, ահա որ քիչ է ծախսում, անաղմուկա ու ունի անվտանգության 10 աստիճան։ Վա՜վ։ Ջերմափոխանակիչները պղնձից ու չժանգոտվող կողպատից։ Իսկ հեղուկ յուրեղային էկրանով չափազանց հեշտ է կառավարվում։ Ծանոթացի։ Baxi Eco 4S։ Ցանկացածի իդեալ։ Իսկական բաքսին ես իդեալական։ Ջերուցում, ուրեմն իդեալ։ Ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը իդեալ համակարգի խանութ սրահներից, սկսած ընդամենը 259,900 դրամից։ Առաջարկը ներառում է ջերուցման կաթսա, մարտկոցներ, խողովակներ, դետալներ, ծխատար, առաքում և տեղադրում, սկսած ընդամենը 259,900 դրամից, իսկ ապարիկի դեպքում գործում է 15 ամիս անտոկոս ապարիկ, 0% կանխավճար, 0% սպասարկման վճար և 0% տոկոսադրույք։ Մանրամասները idealsystem.am։ Աներ ջան, դիմացը ձմեռաս, որքանչիս լավ կնայես։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարտֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբեր թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Օպերատիվ, անաչառ, բազմակողմանի վերլուծված եւ վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավորություն ենք, մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը կամ եվրոպական միությունը։ Մեր ուժը 500,000 եւ ավել YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը, ձեր դրած 1 լայքը հնարավորություն կտա բազմապատկել մեր տեսանելիությունն ու հասանելիությունը։ Այսպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Ձեր մի լայքով օգնեք մեզ, իսկ մենք խոստանում ենք ամեն օր ամենավերջին թարմ լուրերով անխափան եթերում լինել։ Վերջին եւ ստուգված լուրերը իմացեք առաջինը։ Thank you.
Շարունակում ենք։ Հոկտեմբերի 26-ին ժամը 3:30-ի սահմաններում միջադեպը տեղի ունեցել խաղատներից մեկում։ Քնչական կոմիտեից իրավաբան Նետին հայտնել են, որ խաղատանը տեղի ունեցած միջադեպի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, 5 անձի նկատմամբ հարուցվել է քրեական հետապնդում, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվել կալանքը, հայտարարվել հետախուզում։ Լրատվամիջոցի տեղեկություններով վիճաբանությունը առաջացել է խաղատան աշխատակիցների եւ Նվեր Ծառուկյանի եւ նրա թիկնապաների միջեւ, որը վերածվել է ծեծկրտուքի, հնչել են կրակոցներ։ Հիշենք, թե տարիներ առաջ ինչ պատմության մեջ էր հայտնվել ԲՀԿ նախագահ ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի որդին։ Դեռևս 2019-ի հունվարին, երբ Ծառուկյանը հանդիսանում էր Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարը, լրատվամիջոցները հայտնեցին Աբովյան քաղաքում գործող Պարտեզ ռեստորանային համալիրի մոտ տեղի ունեցած զինված մի միջադեպի մասին։ Համաձայն այդ տեղեկությունների, ազգային ժողովի նախկին պատգամավոր Շշի Մելո Մականվամփ Մելիք Մանուկյանի որդուց եւ նրա հարազատներից բացի զինված միջադեպում ներգրաված էր նաև Ծառուկյանի որդին Նվեր Ծառուկյանը։ Լեզվակռիվը եւ վիճաբանությունը սկսվել էր Աբովյան քաղաքում գտնվող վուլկանիզացման կետում, որը նախկինում պատկանում էր Գագիկ Ծառուկյանի սանիկ Պալաչ մականունով հայտնի Արթուր Հարությունյանին։ Նրանց հարաբերությունները սրվելուց հետո վուլկանիզացման կետը Պալաչից խլվել էր եւ այն աշխատեցնում էր մեկ ուրիշը՝ Բարեց Վահան անունով անձը։ Միջադեպի օրը Շշի Մելոյի որդին Շանթ Մանուկյանը, որը ավելի ուշ ձերբակալվել էր, իր գնաց նոր մեքենայի անիվների հետ կապված խնդրով մեքենան տանում է վուլկանացման այդ կետը։ Տեղում ինչ-ինչ պատճառով լեզվակռիվ է սկսվում, լեզվակռվի մասնակիցները կատարվածը փոխանցում են Նվեր Ծառուկյանին, պատմում են, որ վուլկանիզացիայում կռիվ է եղել։ Վերջինս էլ նրանց նորից ուղարկում է հասկանալու միջադեպի պատճառներն ու պարզելու հարաբերությունները։ Հարաբերություններ պարզելը շարունակվում է արդեն Պարտեզ ռեստորանային համալիրի մոտ, որտեղ էլ հնչում են կրակոցները։ Հայտնի է, որ Նվեր Ծառուկյանը մի քանի ժամ շարունակ բացատրություն էր տվել, սակայն նրան չձերբակալեցին։ Իրավապանները ավելի ուշ հայտնել էին, որ Պարտեզ ռեստորանային համալիրի մոտ տեղի էր ունեցել վիճաբանություն, ինչը վերածվել էր զինված միջադեպի, օգտագործվել էր հրազեն։ Սպանվածը Աբովյան քաղաքի բնակիչ Արտաշես Գևորքյանն էր։ Նաև հայտնել էին, որ միջադեպի մասնակիցներից մի քանիսը Շշի Մելո Մականվամփ, ազգային ժողովի նախկին պատգամավոր Մելիք Մանուկյանի հարազատներն են, նրանց թվում էր եղել նաև նրա քրոջ որդին, իսկ սպանված երիտասարդը նրանց ընկերն էր։ Իսկ ավելի ուշ արդեն հայտնել էին, որ կրակոցների հետևանքով երկու մարդ է մահացել, 8-ը ստացել տարբեր աստիճանի վիրավորումներ։ Դեպքի արդիվ հարուցվել էր քրեական գործ։ Աբովյանի Պարտեզ ռեստորանային համալիրի մոտ կատարված դեպքերի առանջությամբ հարուցված քրեական գործի շրջանակներում ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի որդին, սակայն, ուներ ՎԿ-ի կարգավիճակ։ Այդ գործով նա պարբերաբար կանչվում էր հարցաքննության, սակայն երբեմն էլ չէր ներկայանում դրանց։ Մեղադրանք էր առաջադրվել 22 անձի, որոնք բոլորն էլ Կոտայքի մարզի բնակիչներ էին։ Իդեպ քնչական կոմիտեն պնդել էր, թե Նվեր Ծառուկյանի դեմ ցուցմունք անգամ չունեն։ Եվ այդպիսով սպանությունները մնացին չբացահայտված, ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարի որդին մնաց անպատիժ, իսկ Գագիկ Ծառուկյանը տարիներ անց որոշեց Հիսուսի 33 մետրանոց արձանը տեղադրել 44 մետրանոց պատվանդանի վրա, հատիս լեռան բարձունքին։ Աշխարհի ավելի քան 20 երկրներում փրկչի արձան կա, Հայաստանինը Մեգա Հիսուս է, ազդարարեց նախաձեռնության հեղինակը, ԲՀԿ առաջնորդը, նշելով, թե իր նախաձեռնությամբ Հայաստան տուրիստական մեծ հոսքեր կլինեն։ Եվ այժմ զրուցելու եմ իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ։ Բարևձեզ։ Ողջույն։ Հրտիկին Կարապետյանց, մենք հերթական միջադեպի մասին ենք տեղեկանում Գագիկ Ծառուկյանի որդու մասնակցությամբ եւ նաեւ հիշեցրեցի տարիներ առաջ տեղի ունեցածը, այդպես էլ չբացահայտված գործեր եւ այլն։ Ոչ թե կենտրոնանանք, իհարկե անձերին դժվար է շատ հաճախ անտեսել, որովհետեւ անձերը իրենք են հենց երևույթները, բարքերը գեներացնողը, բայց կենտրոնանալով այսպիսի երևույթների վրա, մենք հիմա էլի գործ ունենք անպատժելիության, ամենաթողության հետ։ Թիվ 1 հարցը անպատժելիությունը բերում է նոր հանցագործությունների։ Դա վառ օրինակ։ Սա վառ օրինակն է եւ բազմաթիվ նման օրինակներ կարելի է ել, անհաշվելի թվով օրինակներ կարելի է բերել, եւ սա ոչ թե իմ ձեր տենց երևակայությունն է, որ անպատժելիությունը բերում է նոր ավելի խիստ հանցագործությունների, ավելի ցինիկ հանցագործությունների, նորից անձերից դուրս, այլ սա դեռ հին Հռոմում մասնագետները, իրավիճան մասնագետները պնդում են, որ այո, անպատժել, ինչու է կարևոր պատասխանության ենթարկելը, որովհետեւ ամեն հաջորդ հանցագործություն լինելու է շատ ավելի ցանը, շատ ավելի ցինիկ,
շատ ավելի մարդա ներգրաված լինելու, որովհետև երբ մարդիկ տեսնում են հասարակությունը, տեսնում է անպատժելիություն, բնականաբար համարում են, որ ճիշտ վարքագիծը այսպիսին է։ Ճիշտ վարքագիծը ունենալ հնարավորություններ, ունենալ կապեր, ունենալ բավականաչափ գումար, որպեսզի դու կարողանաս լինես անպատժելի։ Բայց մյուս կողմից զուգահեռաբար ես ուզում եմ տալ այդ հարցը, ներողություն, երբ 19 թվականին կարծեմ թե առաջին միջադեպն էր տենց աղմկահարույց, ես ուզում եմ տեսնել այն քննիչին, ցույց տան ձեն քննիչին, որը խիզախություն կունենա քննել այդ գործը եւ քննել ամբողջ ծավալով, ամբողջ բովանդակությամբ, օբյեկտիվ եւ պատասխանության հարցը բարձրացնել տարբեր անձանց, այն պարագայում, երբ առավոտյան կամ երեկոյան հայտարարում են առաջի դեմքերը քաղաքական իշխանության, հայտարարում են, որ այս մարդը օլիգարխ է, այս մարդը մե խայտարակ վիճակ է դիրել, հա, եւ նա բազմաթիվ հանցագործությունների մեջ ներգրաված է եղել, առավոտյան, ну, условно, առավոտյան գնում են իրար հետ լենտիչկա կտրելու ու նոր հիմնարկ բացելու, հարցին արդյոք այս մարդը ձեր հետ կողքին, որ լենտիչկա է կտրում, օլիգարխ չի, այլևս տարբեր հանցագործություններում ներգրաված չի, հնչի պատասխան, որ ես կարծում եմ, որ այս մարդը խոշոր սեփականատեր է։ Խնդրում եմ, ցույց տվեք քննիչի, որը կհասկանա, թե իր հաջորդ գործողությունը որը պիտի լինի։ Ցույց տվեք այն քննիչին, որը այդքան, ինչ ասեմ, մահապարտ կլինի, բառացիորեն մահապարտ է լինելու, եթե տանի քննությունը այնպես, ինչպես որ պահանջում է օրենքը իր պարտականությունները, որովհետև նա դա կարող է դառնալ թիրախ եւ քնիչի կողմից եւ այդքան հեղինակություն ունեցող մարդու կողմից, որը կարողանում է երեկոյան լինել բան օլիգարխ առավոտյան դառնալ խոշոր սեփականատեր։ Քնիչի, դատախազի, դատավորի, այս ամեն անգամ ասել եմ, մենք ամեն անգամ տենց խնդիրներ ենք դնում ու ասում ենք, որ դատական համակարգը չի աշխատում, արդարդացյան համակարգը առհասարակ չի աշխատում, բայց եկեք ազդիվ լինենք։ Այդ քնիչը շարքային քնիչ է, իմ ու ձեր նման մարդ է։ Ինքը աշխատանքից դուրս է գալի ու գնում է գործի։ Հետո էլ դուրս է գալի աշխատանքից մեծ այդպիսի խոշոր սեփականատեր, որ գալ խրի անունները նորից մի կողմ դրեք։ Օլիգարխների գործերը լսելուց հետո պիտի գնա տուն, ինքը երեխա ունի, ինքը ընտանիք ունի, ու իր անվտանգությունը որևէ կերպ ապահովված չի։ Մարդիկ, ովքեր կարողացել են կրակոցներ մարդկանց բան դեպքեր, հա, մարսել, այսպես ասած, իսկ ինչա իրանց խանգարում քնիչի նկատմամբ կամ դատախազի կամ գործը հնարավոր քնող դատավորի նկատմամբ ճնշումներ գործադրել ու ստանալ իրանց ցանկացած որոշումը։ Ընդպես որ միայն մեղադրանքներ հնչեցնելով չի պետքա մյուս կողմել անպայման ուշադիր լինել։ Երբ որ մենք խոսում ենք քնիչի համարձակության մասին կամ նրա մահապարտ չլինել չլինելու մասին, այս կամ այն անձի վերաբերյալ քրեական գործը տրամաբանական ավարտին հասցնելու մասով, բայց մենք ինչու՞ մասնավոր անձի եւ այսպես մասնավոր ժողովրդականության հետ գործ չունենք այս դեպքում, հա, մենք պետության մասն է խոսքը, չէ՞, քննիչը ներկայացնում է պետությունը այս դեպքում, այսինքն, բայց տեսեք, քննիչը նույնպես նայում է լրատվական կայքերը, լսում է լրատվություն ու տեսնում է, որ երեկոյ այն գործը, որը ինքը քննում է, նորից անձերից դուրս եկեք, կապ չունի, անունները դրեք մի կողմ, ինչ որ մեկի վերաբերյալ քրեական գործ է լսում, վարույթ հայրականացնում եւ երեկոյան հայտարություններ ա լսում, որ այս մարդու պատասխանության ենթարկել անխուսափելի, այդ մոտավորապես այդ գործն ա, որը իր մոտ կա վարույթում։ Հետո առավոտյան տեսնում ա, որ երկրի ղեկավարը, թիվ 1 ղեկավարը, վարչապետը, այդ նույն մարդու, ում գործը ինքը քննում ա, գնում են ինչ-որ լենտիչկաներ կտրելու ու իրար ջերմ ժպտալով, իրար հետ այս ջերմ հարաբերվելով, հայտարարում ա, վարչապետի մակարդակով հայտարարվում ա, որ այս մարդը, նո, խոշոր սեփականատեր ա, ինքը ոչ օլիգարխ ա, ոչ այլ խնդիրներ ունենք իրար հետ, այո, բացվել է մեծ օֆիս, մեկ աշխատատեղեր է բացել մեզ համար, հիմա այս քննիչը ինչ պիտի մտածի, ինքը ինչ վերաբերմունք պիտի ունենա գործի։ Ձեր ասածը վերաբերվում է, երբ որ ինստիտուցիոնալ համակարգ կա, երբ որ քննիչը գիտի, որ անկախ նրանից, թե ում մասին է խոսքը գնում, ինքը պարտավոր է իրականացնել իր գործառույթը, եւ ինքը որևէ հարցում չի կարող խոցելի լինել, որովհետեւ պետությունը նաեւ կպաշտպանի նրան, եթե հանկարծ ինչ-որ ճնշումներ գործադրեն։ Բայց ուղիղ հակառակը, ես հիմա ապացույցներ արձերն չեմ կարող բերել, բայց որովհետեւ այդպիսի տեղեկատվություն կհրաժարվեն անգամ քնիչները ասել, ձեզ դատախազները, դատավորները ասել, բայց օթում պատտվող լուրերի համաձայն անմասն չեն, բավականին բարձր պաշտոնյաների զանգեր, առայն որ այսինչ մարդկանց կարելի է ձեռք տալ, այսինչ մարդկանց չէ։ Դե մայնց անպայման կասեն, դե արի ապացուցի, հիմա էլ սուտ մատնության համար կփորձեն ինչ-որ պատասխանության ենթարկել, բայց այդտեղ ուզում եմ ասել, որ օթում պատտվող այդպիսի տեղեկատվության բազմաթիվ են։ Այլ խնդիրա, որ հիմնավորել այդպիսի, ինքը ստա
վանք ստացողը երբեք չի ասի։ Գիտեք ինչի չի ասի, որտեղ ինքը պաշտպանված չի, ինքը ոչ մի տեղից պաշտպանված չի լինելու։ Մենք չէ, մենք նախագահ ունենք ազգային ժողովում, գարնաններ, եթե չեմ սխալվում, Հայկոյի Հարությունյանը, երբ նորից առաջադրվում էր կորպուսի կանխարգելման հաստ ժողովի նախագահի պաշտոնում, երբ արդեն ակնհայտ էր, որ քաղաքացիական պայմանագիրը հակված չէ նրան ընտրելու, նա խոսեց այդպիսի զանգերի մասին ազգային անվտանգության ծառայության տնօրենի կողմից, բայց մենք հիմա չգիտենք քննիչ ու երմնացած անջը, դու կարող ես դիմել համապատասխան կողմ վերադաս մարմնին կան անմիջապես ԱԱՑ-ին կարող ես դիմել, ուշադրություն, ԱԱՑ-ին դիմել, որտեղից որ Հայկոյի Հարությունյանին զանգել էին։ Այսինքն պաշտպանվելու համար դու պետք է դիմես այն կառույցին, որը քեզ զանգել է բարեխոսելու, որից ինչ հարցերով դու տենց մի բզբզա։ Ու որտեղ այդ պաշտպանության մեխանիզմը, այսինքն ցանկացած, եւ իմիջիալից մենք Հայկոյի Հարությունյանը չէր։ Ահա մի հատ էլ հարց ապեց ցակել, անկեղծ ասած ժամանակ չի եղել հետը զրուցելու, հասկանամ թե արդյոք ինչ որ գործ process սկսել է, որտեղ ես չեմ կասկածում անգամ, որ քրեական գործ կարող են հարուցել եւ Հայկոյի Հարությունյանին դրա համար պատասխանության ենթարկել, այնինչ նույն Քյարամյանը նույն բանը հայտարարեց, պարոն Քյարամյանը հայտարարեց, որ Հովիկ Աղազարյանի համար զանգեր են եղել ու ինքը այդ զանգերը մերժել է։ Հիմա արդյոք պարոն Քյարամյանը դիմել է ԱԱՑ-ին, արդյոք այդ դիմելու միջամտելու կապակցությամբ քրական գործեր հարուցելու են եւ պատասխանության ենթարկել են։ Ինքը Քյարամյանի գործողությունների հանցագործության մասին իմանալ չհայտնելը, այսինքն որ քեզ զանգ են տալի բարեխոսում, դա հանցագործություն է։ Քյարամյանը դրա մասին իմացել է ու որևէ միտեղ չի հայտնել։ Բայց դա հանցագործություն չէ։ Բայց գլխավոր դատախազը ասաց, որ դա հանցագործություն չի, հանցակազմի չեն տեսել։ Այդպես նիմանյա վապրոս, ում պիտի դիմի հասարակ շարքային քնիչը կամ պաշտոնյան, որ իսկապես ուզում է աշխատել նորմալ որակյան, իր գործառույթները իրականացնել, ում պիտի դիմի պաշտպանվելու համար։ Եթե բոլորը մի համակարգի մեջ են, եթե բոլորը բոլորի համար զանգում են, կամ յուրայինների կատարած հանցանքը չեն տեսնում, կողքի ցեղած մարդկանց զանցանքը վրիպակները դարձում են հանցագործություն ու պատասխանության են ենթարկել։ Քանի որ Քյարամյանին հիշեցիք, ըստ մամուլի այսօր մեկնարկող ազգային ժողովի հերթական նիստերում Քյարամյանի դեմ ճակերտավոր երկու նախագիծ է քննարկվելու, հիմա ես մամուլն է գրում, մեկով քնչական մարմինների ղեկավարների եւ դրանց տեղակալների համար սահմանվելու են կարգապահական պատասխանատվության հատուկ մեխանիզմներ, քանի որ նշված մարմինների ղեկավարներին, տեղակալներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու գործող կարգավորումներ սահմանված չեն օրենսդրությամբ։ Երկրորդով ազգային ժողովը ուզում է օրենքով իրեն հաշվետու դարձնել քնչական կոմիտեի, հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարներին, ինչպես օրինակ հաշվետու է, օրինակ ըստ դեպքում չգիտեմ, ՄԻՊ-ը, այլ պաշտոնյաներ եւ այլն, նախաձեռնության հեղինակներն են ազգային ժողովի նախագահն ու մի շարք ԿՊԱ-կաններն են։ Հայտնի լսումներից հետո հակակոռուպցիոն կոմիտեում Քյարամյան, Աղազարյան միջադեպով նախաձեռնած վարույթի շրջանակներում էլ հարցակնվել են բախման պատճառ դարձած ԿՊԱ-կան падգամավորի որդին Աղազարյանի եւ նրա ընկերության հաշվապահը։ Սա, տեսեք, մարդիկ գնում են արդարադատության։ Աղազարյանի որդուն են հարցակնել ու հաշվապահին, իսկ Քյարամյանին Քյարամյանն էր գլխավոր դերակատարը։ Աղազարյան Հովիկի Հովանեսա Հովիկա, չգիտեմ, ոչ, Հովիկ Աղազարյանի տղան շարքային քաղաքացի է, ենթադրում եմ։ Պարոն Քյարամյանը պաշտոնատար անձ է եւ շատ էական տարբերություն կա իրանց վարքագծի մեջ։ Այն ինչ որ կարող է ներվել, ինչ որ տեղ զիջվել շարքային քաղաքացում, պիտի որ զիջվի։ Պաշտոնյային չի կարող զիջվել։ Պաշտոնյայի նման վարկագիծը, նման պահվածքը ընդհանրապես այդ ամենի չիարքի չի կարող։ Իմիջիալից ասեմ, ոչ մեկին են պատասխանության անպայման այդ օրենքը գբերեն, անպայման կքվյարկեն իրանք իրանցով կընդունեն, բայց փաստը մնալու է փաստ, որ երբևէ մենք չենք տեսնելու։ Քանի դեռ բովանդակային առումով իշխանությունը իր տրամաբանությունը չի փոխել, իշխանություն լինելու տրամաբանությունը չի փոխել, մենք պատասխանության ենթարկված ոչ դատախազ ենք տեսնելու, ոչ քնչական կոմիտեի ղեկավար ենք տեսնելու, ոչ էլ մնացածին ենք տեսնելու։ Մաքսիմում աշխատանքից հանեն, այդպես թեթև պատասխանության ենթարկեն, ասում է ադելս է լոխկի միսպուգում տարբերակն է լինելու։ Բայց վերադառնալով նաև բանին, հա, հուշարձանին, մենք բաց թողեցինք այդ հուշարձանի, Հիսուսի հուշարձանը, չի օգնում, հավատացեք, չի օգնելու։ Դուք կարող եք կառուցել ամենամեծ հուշարձանը Հիսուսի, դուք կարող եք տարբեր այլ մեծ, այսինքն մեծ ու չաղ ու բախտավորը չի օգնելու, հասկանում եք։ Միևնույն է, դեզանց յուրաքանչյուր ինչ որ պահի պատասխանություն տալու է, որտեղ բումերանգի օրենքը բարեբախտաբար գուցե դեռ չի վերացել։ Այն ինչ որ դուք շփորտում եք դեպի, չգիտեմ, հասարակություն, դեպի պետություն, դեպի տիեզերք, որտեղ ուզում եք դեպի բան, հա, հակառակվելով, դրա պատասխանը դուք անպայման ստանալու եք։ Սա պետք է միշտ հիշել, յուրաքանչյուրին է պետք հիշել, թե օլիգարխ սեփականատերերին, թե արձան կառուցողներին դրա դիմաց, թե
Բարձրաստիճան պաշտոնյաներին ոչ մի բան, ոչ մի էներգիա չի գնում, անկորուստ, անվերադարձ չի գնում, նա ամբողջովին ինչ-որ ձևով վերադառնում է։ Եվ վերադառնումը շատ ավելի կատարելագործված ձևով ձեզ է վերադառնալու։ Այնպես որ մարդավարի ապրելը երևի թե պիտի լինի մեզանից յուրաքանչյուրի պարտավորությունը, չգիտեմ, գիտակցությունը, որպեսզի երկիրը կառուցվի։ Տեքստում կատարած իմ ակնարկը դուք շատ հրաշալի մեկնաբանեցիք։ Տեսեք, դուք ասում եք, լավ, քննիչ ինչ վերաբերմունք ունենա կոնկրետ Ծառուկյանի վերաբերյալ գործերին, եթե հաջորդ օրը տեսնում եք, դեմը դրված է գործը, հաջորդ օրը տեսնում եք, վարչապետը գնում է այդ մարդու հետ ինչ-որ հիմնարկի բացման արարողության է մասնակցում։ Վարչապետը, օրինակ, վերջերս հակակոռուպցիոն կոմիտեի երրորդ տարեդարձն էր, այցելել էր, էլի խոսում էր խնդիրների մասին եւ պետական համակարգում առկա կոռուպցիոն ռիսկերին առադարձավ, օրինակ, բերեց, ասեց, ինչ պիտի անի այն քննիչը, որը միլիարդների կամ միլիոնների հասնող գործ է քննում իր առջև դրված եւ ստանում է բականին ցածր աշխատավարձ։ Ասում է, դա կոնկրետ, այսպես կենցաղային լեզվով ասած, դա կոնկրետ կոռուպցիայի բուն է։ Մի օր, երկու օր, երեք օր, երեք ամիս, երեք տարի, ինչ որ տեղ կգա եւ այդ մարդը տեղի կտա։ Գիտեք, ես մյուս տեսանկյունից էի նայում։ Անշուշտ ես համարում եմ, որ իսկապես պետքա բարձր վարձատրվեն եւ քննիչներ, ինչ կան էլ ես քննադատեմ այդ համակարգը, ես համարում եմ, որ այո, եւ ոստիկանները, եւ քննիչները, եւ դատախազները, եւ դատավորները, որտեղ այդ ամբողջ համակարգը, որը արդարադատությունն է մեծ իմաստով իրականացնելու, այո, ինքը պետք է բարձր վարձատրվի, բայց փողով չի, այդ անտերը փողով չի, հասկանում եք, երբ որ քննիչը իրան անվտանգ չի զգում, ինչքան փող պետք է, Նիկոլ Փաշինյան, ինչքան փող պետք է 10 քննիչին, Ծառուկյանի գործը քննող քննիչին, որպեսզի ինքը կարողանա ամբողջ ծավալով այդ գործը քննի, եթե ինքը իրան անվտանգ չի զգում։ Ինչ կանա ինքը իր կյանքը, դու այդ պահին գնահատում ես իր անվտանգությունը, իր կյանքը, իր եւ իր ընտանիքի անդամները։ Այսինքն պետության կողմից երաշխիքներ չկան, այս նշանակի երաշխիքներն են։ Թիվ 1 երաշխիքը պիտի լինի այն, որ երբ որ դու գիտես, որ կա քննվող գործ, այդ գործի վերաբերյալ առհասարակ չխոսես։ Այդ սովորությունը ունի մեր վարչապետը։ Էլ 15 զինվորների զոհեր գործերով, էլ Մանվել Գրիգորյանի գործով, էլ հազար ու մի գործով, հազար անգամ ասել ենք, դու չես կարող խոսել։ Այդ նույն բանը անում էր Սերժ Սարգսյանը։ Գործերով, տարբեր գործերով ասում էր, որ ես տեղեկացված եմ, ես գիտեմ, ու մոտավորապես տենց շատ ավելի կարճ հակիրճ իհարկե, սենց բան երկար բարակ ճառեր չէր ասում, ոնց որ Նիկոլ Փաշինյանը, բայց ակնարկում էր, թե ինչ ակնկալիք ունի ինքը։ Ով է այն քնիչը, որը 15 զինվորների գործը քննելու էր ամբողջությամբ, ամբողջ ծավալով, երբ վարչապետը թիվ 1 ամբիոնից կամ չգիտեմ, թիվ 2 ամբիոնից կառավարությանից հայտարարում է իր տեսակետ, իր տեսլական, իր պատկերացումը, ով պիտի լինի։ Ես հիմա հակառակ կողմին պաշտպանեմ։ Իշխանության ներկայացուները կասեն, դա է հենց ժողովրդավարությունը, քնիչը պետք է հասնի այնտեղ, եւ եթե քնիչի եզրահանգումը բոլորովին հակառակն է իմ սուբյեկտիվ գուցե դիտարկումներին, ապա այո, դա պետք է հենց այդպես համագրվի։ Այդ կլիներ այնպես, այդպես կլիներ, եթե մենք ապրենք իսկապես ժողովրդավար երկրներում։ Եվ դա գուցե կլիներ այդպես, եթե դա չլիներ վարչապետի կողմից հնչեցած։ Նա, տեսեք, երբ որ ինստիտուտները կայացած են, երբ որ ամբողջ այդ համակարգը պատրաստ է պաշտպանել իր քննիչին, ատամներով պաշտպանել իր քննիչին, ոչ թե ապօրինի գործողությունները քննիչի ոնց որ հիմա են անում, այլ իսկապես իր պաշտպանվածությունը ապահովել ֆուլ, այդ ժամանակ կարող էր գործել։ Որևէ պարագայում ժողովրդավարության կայացած ժողովրդավարության պայմաններում գործադիր իշխանության ներկայացիչները իրավունք չունեն ընթացիկ գործի վերաբերյալ տեսակետ հայտնել, որ երկրում ուզումա լինի։ Ցանկացած նորմալ երկրում այսպիսի վարկագից դրսևորող վարչապետին շատ արագ կասեն բարի ճանապարհ։ Դու չես կարող արդարադատությանը միջամտել։ Իսկ դա ուղիղ իմաստով արդարադատությանը միջամտել է, դա ուղություններ ցույց տալու է։ Մեզ մոտ եւ որոշակիորեն բացասական այսպես պրակտիկա կա առանցքային հարցերի շուրջ, հիմա որ նստենք հիշենք, շատերը կհիշենք, տարբեր պաշտոնյաներ հայտարարություններ են անում, հետո լավ, ենթադրենք, չգիտենք ինչ հանգամանքներում, հաջորդ օրը հայտարարում են, որ դա դե ինքը որպես մասնավոր անձ է այդ տեսակետով կարծիքը հայտնել, որովհետև իրանցից ոչ մեկը չի զբաղ համապատասխանում իր զբաղեցրած պաշտոնին, որովհետև իրանցից ոչ մեկը չի հասկանում իր զբաղեցրած պաշտոնի ֆունկցիաները, իր իրավունքներն ու պարտականությունները, որովհետև իրանք պաշտոն են ստացել, վայելում են, հասկանում եք, չի կարող պաշտոնյան հայտարարություններ անել իր գործառույթներից դուրս, ասում եմ, որպես մասնավոր անձ, երբ որ դու հանդես էր գալի ու ազգային ժողովում, այս վերջերս ով էր, կարծեմ Հովի Կաղազարյանն էր, ինչ ասում, այս որպես մասնավոր անձ եմ խոսած, վալլա, ազգային ժողովի դահլիճում կամ դահլիճի այդ միջանցքներում դու Քայարանյանի մասին հայտարություններ ես անում,
դու հանդես ես գալու որպես քաղաքացի, բայց ինչի՞ ասենք ես որպես քաղաքացի ազգային ժողովի տարածքում չեմ հայտարարություններ անում։ Դուք որպես քաղաքացի ինչի՞ չեք գնում ազգային ժողովի տարածքից։ Դու այդտեղ ես գտնվում որպես պետական պաշտոնյա, ու դու չես կարող անել հայտարարություններ, որոնք չեն բխում քո գործառույթներից։ Կամ լավ, գոնե այդ սովորությունը մտածել նոր խոսալը մեր մոտ ընդունված չի։ Հատկապես պաշտոնյաների մոտ, երբ որ դա քաղաքացին անում, դա նորմալ է, դե շարքային քաղաքացի ինչ ես ուզում, բայց պահանջներ չկան։ Բայց երբ որ բարձրաստիճան պաշտոն, շատ բարձրաստիճան պաշտոնյաները անում են հայտարարություններ, հետո գալիս ասում են, դե ասում է իրավիճակ էր փոխվել, վայ։ Բաքո գնահատականը, Բաքո վերլուծությունը, Բաքո երաշխիքները, բայց ինքը չես վերլուծում, որ այլ տարբերակել կարողա լինի։ Կարողա լինի տարբերակ A, B, C, չէ՞։ Դու չես մտածում, որ հաջորդ քայլը քո, այսինքն ոչ մեկ, հիմա կասեն Սերժ Սարգսյանն ավանում, սրանցից ոչ մեկ շախմատ չի խաղացի, սրանք սկի շաշկի խաղալ չգիտեն, որովհետև դու քո ամեն հաջորդ քայլը, առնվազն գոնե հաջորդ երկու քայլերը պետք է հաշվարկես։ Խոսացող գլուխների 90%-ը չի հաշվարկում իրանց անգամ հաջորդ քայլը, չեն պատկերացնում, իրանք օրով ապրող եւ իրանք նաեւ գործողություններն են, որ գալիս են սա հիմնավորելու, իրանք օրով ապրող մարդիկ են, լուսացրեցին, էլի լավա, հա, այդ օրը իրանք չձերբակալեցին, կալանավորեցին, էլի լավա, այդ օրը պարգևավճար ստացան, արդեն լավա, մնացած իրանք բացարձակ հետաքրքիր չի, երկարատև պլաններ ծրագրի իրանք ուղղակի ի վիճակի չեն գնահատելու։ Եվ վերջինը Տիկին Կարապետյանց, ինչպիսի վերաբերմունք ունեք մասնագիտական նորանշանակ արդարադատության նախարար Սրբուհի Գալյանի նկատմամբ, որը զբաղեցնում է գլխավոր դատախազ տեղակալի պաշտոնը։ Ես կարծում եմ, որ մեր բոլոր արդարադատության նախարարները, ովքեր նշանակված են եղել 18 թվականից հետո, իրենց մասնագիտական, իրենց գիտելիքների, նո փորձառությունը բոլորը չեն ունեցել, բայց մասնագիտական առումով իրենք կարող էին զբաղեցնել այդ պաշտոնը եւ ոչ մի խնդիր չի եղել։ Ես նախարարների հետ նախկինում եմ խնդիր չեմ, նախկին նախարարների հետ էլ խնդիր չեմ ունեցել, նույնը Տիկին Գալյանի հետ խնդիր չունեմ։ Իմ խնդիրը հետեւյալն է. այն գործողությունները, որոնք հրճակվում են, որ պիտի իրականացվեն, դրանց համար բավարար չի նախարարի գիտելիքը, ցանկությունը, փորձառությունը, դրա համար անհրաժեշտ է քաղաքական որոշում, քաղաքական իշխանության որոշում։ Այդ նույն վեցինգը, այդ նույն բարեփոխումները, որոնք մենք պահանջում ենք, իրանք ֆորմալ առումով նախարարի տիրույթում են, բայց իրականության մեջ այն ասում է իրական կյանքը եւ թղթի վրա նկարածը, այդ թղթի նկարածով դա նախարարը պետք է իրականացնի, իրական կյանքը հազար անգամ արդեն ապացուցվել է, որ դա քաղաքական որոշում է։ Եվ քաղաքական որոշման բացակայության դեպքում ես շատ կապսոսամ, եթե այդ թվում հերթական անգամ հիմա Տիկին Գալյանին օգտագործեն որպես թիրախ, հետո էլ մեղադրեն, ասեն, որ այ բանը, մենք սպասումներ ունենք, ինչպես որ Մինասյանից ասացին սպասումներ ունենք ու չիրականացավ։ Այ ես չէի ուզենա, որովհետև ես համարում եմ իրենցից Այս իշխանության ներքո կան բազմաթիվ երիտասարդ կադրեր, որոնք որ շատ խոստումնալից են, շատ լավն, իրոք շատ լավն են, բայց իրենց աշխատելու հնարավորություն չի տրվում, որովհետև քաղաքական որոշում այդպեսի չկա, հասկանում եք։ Նույն բանը ես ասել եմ, օրինակ Արփի Սարգսյան, ոստիկան, փող ոստիկանապետ, ո՞նց է կոչվում, նախարարի տեղակալ, չգիտեմ ո՞նց է կոչվում, մի խոսքով, հա, ոստիկանությունից ներքին գործերի նախարար, ներքին գործերի նախարարությունից իսկապես շատ լավ որակյալ բանը, հա, մասնագետ է որպես, եւ աշխատանքի ոճը եւ ըմբռնելու արագ ունակությունը բացառիկ երևույթը։ Նույն ասել եմ Աննա Վարդապետյանի մասին, ինքը որպես մասնագետ շատ լավ մասնագետ է, առիթ ունեցել եմ հետեւելու իր ասենք զրույցներին, խոսակցություններին, իր պրոցես, մարդը հասկանում է ինչի մասին, բայց չկա այդպիսի քաղաքական որոշում, ու այսքան լավ բաները, կադրերը իրանք ուղղակի եթերային բար հարմար չի, բայց ուղղակի փչացնում են այսքան հրաշալի կադրերի։ Բայց քաղաքական որոշում կայացնողներն են կարող են ասել, մենք քաղաքական որոշում չենք կայացրել սահմանափակելու, թող աշխատեին։ Հիշում եմ, տենց հին անեկդոտ կա, հազար անգամ ձեր եթերում ասում, դու էլ ասա։ Այդ դու էլ ասա անեկդոտը այս իշխանության համար դարել է սենց անվերջանալի ու կիրառվող։ Եվ մեր զրույցը եզրափակենք նրանով, ինչով սկսեցինք, ինչ է կարծում այս անգամ Գագիկ Ծառուկյանի որդու գործը, որ կարող է հասնել։ Լավ հիշացրեցիք, ես ուզում եմ ասել մոռացա ընթացքում։ Գագիկ Ծառուկյանի ընտանիքի տարբեր, հենց իր վերաբերյալ, իր որդու վերաբերյալ, իր տարբեր ընտանիքի անդամների վերաբերյալ քրեական գործերը կսկսվեն այն պահից, երբ որ Գագիկ Ծառուկյանը սկսի մասնակցել քաղաքական process-ներին, որ պահից կտեսնեք, այս մի բաննա, որ այս երկրում կարելի է 100% բանով ասել, հա,
ակտիվությունը, գուցե հիմա այս մեր զրույցից հետո ինչ որ մի բան սկսի ակտիվանալ, ինչ որ ցուցանիշներ ցույց տալ, բայց հավատացեք, այն մեծ աբիոմով, այն մեծ ծավալով, իրական ծավալով process-ները կսկսվեն մենակ այն ժամանակ, երբ որ Գագիկ Ծառուկյանը հայտարարի, որ մտնում է վերադառնում է քաղաքականություն։ Հարցից հարց է գալիս, կարծում եք Ծառուկյանի պես հսկայական կապիտալը կարող է քնած մնալ եւ քաղաքական process-ները ինչ առնչվել։ Գագիկ Ծառուկյանին եթե մնար, ես կարծում եմ ինքը այդքան ողջամտություն ունի չմտնելու քաղաքականության մեջ, որովհետեւ մարդը շատ լավ բիզնեսմեն է, եկի կազնիվ լինեք, մարդը հաջողակ բիզնեսմեն է, բայց դա իրա որոշելու հարցը չի։ Ցավոք սրտի դա իրա որոշելու հարցը չի։ Երբ կլինեն հրահանգներ մտնել քաղաքականություն, ինչպես տարբեր ժամանակներում եղել են, ինքը վերադառնալու է քաղաքականություն։ Նրանք, ովքեր որ ստեղծեցին այդ կուսակցությունը, ովքեր հովանավորեցին եւ ովքեր պարբերաբար օգտագործում էին այդ կուսակցությունը իրենց նպատակներին հասնելու համար։ Ես անկեղծորեն մաղթում եմ Գագիկ Ծառուկյանին ողջամտություն, ինքը իր բիզնեսով թող ապրի, հաջողակ բիզնեսմեն, աշխատատեղ է ստեղծած, բայց նաեւ պատասխանության հարցը իհարկե պիտի քննարկվի, այլ դրանք չկա եւ արձանը իրան չի օգնելու։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստատեսողներ, զրուցակիցս իրավապաշտպան Նինա Կարապետյանցն էր։ Այսքանով եզրափակում ենք մեր այս թողարկումը, եթերում դեռ լինելու ենք քննարկելու առանցքային զարգացումները։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջինի հետ։ Չեմ ուրախ, որովհետև հիանալի ընտրություն եմ կատարել։ Սպասում եմ վերջնական արդյունքին։ Վերջնական արդյունքը շեֆին դուր կգա, որտեղ էլ լամինատները վերցնենք։ Ահա, լույսը անջատվեց, գնացինք։ Ես ինչ լամինատա։ Լամինատ, ուրեմն իդեալ։ Մինչև առավոտ հատակը պատրաստ լինի։ Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Էկոլոգիապես մաքուր, կերծվածքակայուն, ջրադիմացկուն եւ հարվածակայուն լամինատների լայն տեսականին ձեռք բերեք իդեալ համակարգի խանութ սրահներից 1 քառակուսի մետրի համար վճարելով ընդամենը 2499 դրամ։ Լամինատ, ուրեմն իդեալ։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալական։ Ես սրանից էլ բաց թողեցի։ Ելի գործ կա։ Իդեալ համակարգ 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեպքից նայում։ Դու ելես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդիալական ուսապարկ են տալիս։ Ու ամենակարևոր, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերկ վետ թիմից Honor 200 Lite Smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից և ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը, հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Օպերատիվ անաչառ բազմակողմանի վերլուծված եւ վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք, մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը կամ եվրոպական միությունը։
Մեր ուժը 500,000 եւ ավել YouTube-յան եւ շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը, ձեր դրած 1 լայքը հնարավորություն կտա բազմապատկել մեր տեսանելիությունն ու հասանելիությունը։ Այսպես է աշխատում YouTube-յան եւ Facebook-յան ալգորիթմը։ Ձեր մի լայքով օգնեք մեզ, իսկ մենք խոստանում ենք ամեն օր ամենավերջին թարմ լուրերով անխափան եթերում լինել։ Վերջին եւ ստուգված լուրերը իմացեք առաջինը։